Բարև բոլորին, դուք գտնվում եք Վազգենի յութուբյան էջում։ Այսօր ես ցույց կտամ իմ գյուղը։ Այստեղ ես ապրում եմ, այս տունն եմ ինձ ընտրել։ Տեսեք, արդեն մի քանի հատ ծառ եմ տնկել։ Այսօր որոշեմ հասկացաք, ցույց եմ տալու իմ գյուղը։ Դե մենակ էս մասը չէ, այնտեղ վերևի մասն էլ կա, հեսա այդտեղ էլ ցույց կտամ, հեսա։ Սենց տներն են, գյուղացիներն են, Այ սենց։ Էս ինչ ա, մի րոպե։ Իա։ Էլ ինչ որ տարօրինակ բան չեք նկատում։ Ոնց կարան տները իրար կպած լինեն։ Կամ էս կռիշը ո՞վ ա սենց ծուռ սարքել։ Լավ, էլ մտնենք։ Ես էս տուն առաջին անգամ եմ տենում։ Օպա։ Բարև ձեզ։ Ստեղ սնդուկներ կան, հա։ Չեն կարա բացենք, հա, ոնց որ ջոկում են, հա, այս բաները խանգարում են։ Այս որ նամակ կա, ստեղ էլ կարդանք։ Գտիր կիրկան այս թունելում։ Թունել, հեսա ոնց որ հասկանում եմ։ Էլ տենանք։ Մի հատ կալյան, այլ տեսնել ինչ կա սնդուկում։ Կարող ինչ որ թանկանոց բաներ կան, իրեր կան, չգիտեմ։ Так։ Ստեղ։ Այս ինչ տեղ եկանք։ Так, սնդուկ կա։ Օպա, բրանյա կա։ Ոնց որ հասկանում եմ, մեզի պետք ա գալու։ Վերցնենք, էսի, էսի ու մի րոպե, էսի ինչ եմ անում։ Ա, դուռն ա երկաթից, պարզ ա։ Մի րոպե, մի րոպե։ Այսենց, այսենց, այն արդեն պետք չի, ես ունեմ հիմա։ Երկու հատ ունեմ։ Տեսեք, երկու հատ ա։ Բա ինչով եմ կռվել։ Ա, էսի որ ձեռս է պահել։ Ես մտածի երկու հատ ա։ Ա, լավ, հիմա բացենք։ Բայ, հանգստացել է։ Ու, ինչքան զոմբիներ կան։ Ախ, դեբիլներ։ Հեսա եւի պետք է սպանենք, ոնց որ հասկացա, դրա համար այս բրոնին մեզ տրված մոտս կիրկա չունեմ, չէ։ Էս ջարդեի։ Գնաց, խփում ենք, խփում ենք, խփում ենք։ Էս ինչ տարօրինակ բան եմ գտել։ Այ, սաղ չեն մահացել։ Էշքան շատ են, ոնց որ անվերջ լինեն։ Էս գյուղի զոմբիներն են, էլի ոնց որ ասում են, որ զոմբին գնում է։ Ընդ տեսա մի հատ էլ կար։ Ընկանք, ջարդենք։ Բարև ձեզ, վայ, երկու հատ ա, երկու հատ ա։ Գնա, գնա։ Էս էլ սենց։ Էլ տենանք, ստեղ է սնդուկ կա։ Էլի ռիչակ։ Ախր, եթե այնտեղ դրել եք 64 հատ, էլ այն մյուս ռիչակը քե եք դնում, տակ։ Մի րոպե։ Կախա տակ ռումբա դրած։ Դժվար, հա։ Մի քիչ հեռու գնանք։ Այս իսկ կարելի ա բացել։ Հա, չէ, կիրկան։ Ա, այն որ գրված էր կիրկին պետք ա գտնենք։ Դե սա թողենք։ Պետք չի, սա էլ պետք չի, սա էլ պետք չի։ Ու մեկ է բրոնյան հանենք։ Որովհետև ինգավ, ես չեմ սիրում էլի չիտերով խաղամ։ Էսի հաստատ չիտով են արել, էսով աստեղ իմ յութուբյան էջը նոր եմ բացել ու արդեն ինչ որ մեկը սկամ բաներ կտել է։ Չգիտեմ, չեմ մտածում, որ մի հատ մարդ, պիտի պետք է շատ երկար խաղան։ Ա, մի րոպե մոռացա այս բռնում, թող այն դա պետք չի մեզի։ Հետո ես ումը քանդելու եմ։ Մեկ է էսի։ Վերջ մնացածը իմն ա, հենկերկենը ինձ պետք ա։ Ելնենք։ Շատ երկար չէր թունելը, բայց հետաքրքիր անցավ ինձ թվում ա, ահա։ Հիմա այս կիրկայով պետք ա սա քանդենք, հա։ Շատ երկար կտևի։ Մենք կանք ավելի բան անենք էլի, էս էն երկու բլոկը քանդենք, էդ երկու բլոկն են, որ խանգարում են սնդուկները բացվի։ Վերջապես։ Դե բացենք, դենանք ինչ կա։ Օխ, որ ասում եմ, էսի չիտերով ա սարքած, էս ամեն ինչը չէի հավատում։ Ես կարող էլ в общем։ Ու ինչ պետք ա անեմ, ասենք թե էս կան բան։ Լավ, էլ տենանք էլ սնդուկի մեջ ինչ ա։ Չեմ հասկանում։ Օպ, յոպ, ես գիրքը նոր տեսա։ Տեսնենք ինչ գիրք ա։ Դու պետք է սարքես դպրոց։ Ահա, էս իրերը նրա համար ա, որ մենք դպրոց սարքենք։ Պարզ ա։ Մի րոպե, բայց բրոնյան։ Ա, այս բրոնյան այս սրա համար ա։ Պարզ ա։ Դե, իմ համար դա շատ ժամանակ կտևի, իսկ ձեզ համար մի վայրկյան։ Դե, ինչ, սա էլ մեր դպրոցը, ես հիմա ցույց կտամ նրա առաջին դասարանը։ Սա մեր փոքրիկ դպրոցն է, ճիշտ, հա, էլի փոքրիկ ա։ Սա առաջին դասարանն ա, չէ, էլի դպրոցը ավելի բարձր պետք ա անենք։ Սա մեր առաջին դասարանն է։ Ստեղ երեխաները նստում են, ստեղ ուսուցչուհին է նստում։ Դե ստեղ է այն ժամանակ, ստեղ պետք ա էս դասարանում սովորելու են, թե ինչպես պաշտպանել մոբերից Minecraft-ում։ Ստեղ բան ունենք սենց։ Դե կհանդիպենք մյուս դասարանում։ Ցտեսություն։